Համախմբումը գնալով թափա ստանում, ինչը շատ ուրախալի է, որ ազգային գիտակցությունը գնալով ավելի մարդկանց մոտ մեծ տեղ է զբաղացնում, ու կարծում եմ այն պարագայում, երբ Նիկոլ Փաշինյանը հերթական անգամ ապացուցումա, որ ինքը չի տիրապետում մեր ազգային շահերին, չի կարողանում պաշտպանել այդ ազգային շահերը, կրկին փորձում է մեղսագրել ուրիշներին այն ինչի պատասխանատուն, որ ինքն է եղել, կրկին ապացուցում է, որ պետք է դուրս գալ և ազատվել այս իշխանություններից օր առաջ, որպեսզի մենք կարողանանք դուրս գալ այս ճգնաժամային իրավիճակից։ Գիտեք, երկրի ղեկավարը, երբ անընդհատ խուսափում է պատասխանատվությունից և փորձում է գտնել այլոց, որոնք իբր հանդիսացել են այդ ամենի պատճառը, հիմա նույն հենց նոր լսում էի, թե ինչ է տեղի ունենում ներսում քննարկումը, և ինքը ակնարկում էր, որ մադրիդյան սկզբունքները հիմք էին ստեղծում, որպեսզի Լեռնային Ղարաբաղը մնար Ադրբեջանի կազմում։ Ես շատ ավելի ադրբեջանամետ մեկնաբանություն մադրիդյան սկզբունքների չեմ հանդիպել հայկական կողմից, որևէ մեկը հայկական շահերը ներկայացնող մադրիդյան սկզբունքները չի ներկայացրել որպես ադրբեջանի կազմում Արցախը թողնելու հիմք։ Հետևաբար անընդհատ ինչ-որ նոր ստեր հնարելով, նոր մեղավորներ գտնելով փորձում է իր վրայից պատասխանատվությունը գցել ու բազմություն տեսնելով հիմա էլի իշխանություն կորցնելու վախերից սկսելու է ինչ-որ ոչ ադեկվատ քայլերի գնալ և մեկնաբանություններ անել, ինչը տեսել ենք բազմաթիվ անգամ, երբ ինքը հայտնվում է կամ հանրային ճնշման, կամ թշնամու ճնշման ներքո։ Բազմաթիվ անգամ անդրադարձել ենք Նիկոլ Փաշինյանի ստերին, այն խոստումներին, որը ինքը շռայլորեն մեր հանրությանը տվել է և հեղափոխությունից առաջ և այս վերջին ընտրություններից հետո, բայց կյանքը ապացուցում է, որ այն խոստումները, որ ինքը տալիս է, դրան տեր չի կանգնում։ Հիմա տեսեք, մենք ազգային ժողովի դիմաց ենք, իրենք երբեքան իշխանության բացեցին ազգային ժողովի դռները, ասեցին, որ քաղաքացիները ազատ են այլևս գալու և իրենց ժամանակը անցկացնելու ազգային ժողովի բակում, նույնը նախագահականի հետ կապված, բայց արդեն երկու տարի է այս հաստատությունների, ժողովրդին ծառայող հաստատությունների դռները փակեն։ Գիտեք, բազմաթիվ այսպիսի օրինակներ կարող են գտնել, որոնք ապացուցում են, որ Նիկոլ Փաշինյանը բացարձակապես չի կրում ժողովրդավարական արժեքներ, բացարձակապես չի կրում ազգային արժեքներ, չի պատկերացնում դրանք և հետևաբար չի էլ կարող դրանք պաշտպանել։ Մեզ ներկայացվում էր, որ մենք զինված ուժերը թույլ են, մեր չունենք բավարար մարդկանց թվականակ, որպեսզի կարողանան մեր սահմանները պաշտպանել, բայց տեսնում ենք, որ ժողովրդից պաշտպանվելու համար բավարար ոստիկանական ուժեր կան, ինչը ևս մեկ անգամ ապացուցում է, որ ինքը ընդամենը եկել է իր իշխանությունը պաշտպանելու և պատրաստ է այդ իշխանությունը պաշտպանելու համար գնալ ամեն ինչի, բայց վստահ եմ, որ մեր ոստիկանությունը խոհեմաբար կգործի, հասկանում են, որ գործ ունեն քաղաքացիների հետ, հասկանում են, որ գործ ունեն քաղաքացիական պայքարի հետ և վստահություն ունեմ և լիահույս եմ, որ չեն գնա ժողովրդի հետ բախման և իրենց կպահեն իրենց կոչմանը հարիր։